Երաժշտաշնակցության ղեկավարները նախապես հայտարարում էին, որ աշտարակում այսօրվա հանրահավաքը ընտրական գործընթացների հետ կապ չունի և նախընտրական քարոշչական բնույթ չի կրում, սակայն Հոյդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը հանրահավաքում քիչ առաջ իր ելույթում քաղաքական հայտարարություններ հնչեցրեց. Երաժշտակցությունը հիմնական քաղաքական խնդիր է հրճակել նոր իշխանությունների ձևավորումը։ Նոր իշխանությունների ձևավորում իշխանությունների փոփոխության միջոցով իշխանություններ նոր, որոնք կգան եւ բնականաբար այս բոլոր խնդիրների լուծման հստակ ծրագիրը կներկայացնեն ժողովրդին։ Իսկ նոր իշխանությունների ձևավորումը դաշնակցությունը սկսում է մարզերից։ Այս ճանապարհին առաջին հանրահավաքը Արագածոտնի մարզում էր, որից հետո, ինչպես Արմեն Ռուստամյանը բնորոշեց, մարզ առ մարզ գնալու են։ Իշխանապողության հասունացման, նոր իշխանությունների ձևավորման գործընթացը պետք է սկսենք մեր մարզերից, որ ամեն մի հայ քաղաքացի ընկալի հասկանա դաշնակցության ծրագրերի էությունը։ Կոնկրետ Արագածոտնի մարզում դաշնակցության ղեկավարների եւ տեղի դաշնակցականների քննադատության թիրախում հանրապետական մարզպետ Սարգիս Սահակյանն էր։ Ըստ հոյդագործիչների 2009-ին մարզպետի պաշտոնը ստանձնելուց ի վեր Սահակյանը աշխատանքից հեռացնում է դաշնակցականներին։ Հոյդաբյուրոյի անդամ Վահան Հովանիսյանը այս առիթով հայտարարեց. Ինչ է տեղի ունեցել։ Եկել է մարզում նոր ղեկավար և որոշել է, որ քաղաքական այլ հայացքներ դավանող մարդիկ չպետք է աշխատեն իր մարզի հաստատություններում։ Օրինական է սա, ոչ, նա խախտում է օրենքը, և ուրեմն մենք պետք է ամեն ինչ անենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը հեռացնի նրան գործից։ Սա է, չէ՞, մեր նպատակը, դրա համար ենք հավաքվել, և դա մենք կանենք։ Հոյդա Արմեն Գարո մարզային կոմիտեի ներկայացուցիչ Կարեն Շահազիզյանը, ով վարում էր այսօրվա հանրահավաքը, մեզ հետ զրույցում պարզաբանեց, որ հանրապետական մարզպետի օրոք 3 տասնյակ դաշնակցականներ են ազատվել աշխատանքից, այդ թվում մարզպետարանի քաղ ծառայողներ, դպրոցների տնօրեններ ու ուսուցիչներ։ Բոլոր 3 տասնյակին փոխարինել են հիմնականում հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ կամ մոտիկ անձնավորություններ իր հարազատական կամ շրջապատից։ Իմ ազգականն է, ես ազգական չեմ։ Իսկ ինչն է հիմք տվել եզրակացնել, որ այդ անձանց աշխատանքից ազատելու պատճառը կուսակցական գործունեությունն է եղել, հարցրեցինք։ Ես կասեի, որ ոչ մի հանրապետական կամ այլ կուսակցության անդամ, կոալիցիայի անդամ չի ազատված աշխատանքից։ Բնականաբար հետևանքը կամ ասենք թե տրամաբանությունը հուշում է, որ դրանք միայն այդ հողի և այդ հենքի վրա են ազատվել։ Պարզաբանումներ խնդրելու նպատակով դիմեցինք մարզպետ Սարգիս Սահակյանին։ Նա հայտարարեց, որ այս պնդումները իրականությանը չեն համապատասխանում։ Ընդհակառակը մարզը իր օրոք համախառը ներքին արդյունքի աճ է արձանագրել։ Մեր այն հարցին, թե ինչու է դաշնակցականներին հեռացրել աշխատանքից, մարզպետը հակադարձեց. Ես մարզում ծնված մեծացած մարդ, Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ, ես կարող ոնց կարող եմ հանունին կուսակցության հանուն երկրի նախագահի ապրինիք հայտի դառնալ։ Սահակյան, բայց կարող հանուն կուսակցականների եք նշանակել այնուհանդերձ։ Ես ասացի, ես իմ ասելիքը կասեմ, ուսումնասիրելուց հետո։ Պնդում եք, որ ոչ ոքի ապօրինի աշխատանքից չեք հեռացել։ Ես ինչպես կարող եմ։ Ես դասերակված ընտանիքից դուրս եկած մարսասունցի մարդ, ես ոնց կարող եմ ապօրինի բան անել։ Իմ աշխատանքի գնահատականը երկրի նախագահն ու վարչապետն են տալիս, այլ ոչ թե հրապարակում հավաքված այդ մի քանի մարդիկ, մեր զրույցի վերջում հավելեց Սարգիս Սահակյանը։ Աղետի գոտու գյուղական բնակավայրերում անհատական տների կառուցման ծրագիրը պարբերաբար արժանանում է անոթևանների քննադատություններին։ Սորո մարզի ավելի քան 100 անոթևան ընտանիք տարբեր պատճառներով դուրս է մնացել նորակառույց բնակարանների հատկացման ծրագրից։ Նրանք չեն կարողանում ապացուցել, որ մինչ 1988-ի երկրաշարժը տուն են ունեցել։ Քոգարան գյուղի բնակիչ Կամո Սահակյանը Լոռու մարզի ընդհանուր իրավասության առաջինացյանի դատարանում փորձում է ապացուցել, որ մինչ երկրաշարժը տուն է ունեցել։ Քաղաքաշինության նախարարը, ով գլխավորում է բնակարանաշինության այս ծրագրի շրջանակներում ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովը, անցած տարի պաշտոնական գրությամբ մերժել էր Սահակյաններին տուն հատկացնել։ Պատճառն այն է, որ գյուղի արխիվային փաստաթղթերում Սահակյանի անվան դիմաց որպես շարժ գույք տուն նշված չէ։ Կամուն տանը չէր, նրա փոխարեն հայրը Ռազմիկ Սահակյանն է պատմում այն մասին, որ մինչ երկրաշարժը որդին իրենից առանձնանալով նոր տնտեսություն է դարձել, բայց այն ժամանակվա գյուղական սովետի նախագահն անգրագետ էր ու գյուղի գրանցամայցանում որդու անվան դիմաց տան մասին որևէ գրառում չի արել։
փոխանակ Ծխամատյանն գրանցի, այլ Ծխամատյանի գրչի վրին է բաժան գրանցել։ Ես այսօր այդ ներկացրել եմ դատարանին։ Հետո նա մերժել են, ասում է Ծխամատյանի գրքն պետք է առանցին տունը։ Համաձայն կառավարության սահմանած կարգի անօթևան ընտանիքները պետք է փաստաթղթեր ներկայացնեն քաղաքաշինության նախարարություն այն մասին, որ ժամանակին տուն են ունեցել, կամ Սահակյանը նման փաստաթուղթ չունի։ Մեր գյուղապետն էլ է հետաքրքրվել, սակի մեջ էլ անդգրկել, եւ ցուցակը ներկայացրել է նախարարություն, նախարարությունն էլ քաղաքաշինության, հա։ Էն էլ մերժելա շատ կոպիտ կարգով։ Ինչի՞։ Մեր ներկայության մինչև անգամ Ես մեր Սահակյան Սասունին կոպտել ու անպատվել։ Տունը երկրաշարժից քանդվել է 11 հոգանոց ընտանիքն ապրում է փոքր անհարմարավետ տնակում։ Այստեղ 12 սարը, 12 անձով 20 քառակուսի մետր։ Սահղիա, լահղիա, ծորեքուսքի ծնել, սահղիա, հրես, ես մին ներ ծանդրած, ես 4 հատ կոյտ են այն կատ, որը պոլ լինա քնը, Որն էլ ընդեղ, բա մարդու կնիչ են, իրար հետ սեր են բացատել են, ոս պտեն անի ասա, որ մեկը մյուսին չը լսեն, ես պարդ են տենում, ես ես ձանավեսք են, էլի անսկացնող ար, անսկացնող ասա, ինչն անսկացնող, Եվ ձայնը, եւ շշուկը, եւ աղմուկը, եւ իրան շփումը, իմ թորնու հարսս, ինչ, սեր են բացատրեմ իրար, այդ ոնց դիլիս դարի միջին ստեղ, Ընտանիքը սպասում է դատարանի որոշմանը, եթե դատարանը մերժի Սահակյանների հայցը, նրանք ողջ ընտանիքով կդիմեն տարբեր մարդկանց իրենց համար տուն գնելու խնդրանքով։ Դատարանից ես հիմա ուզում եմ, որ դատարանը հաստատի, որ այդ մարդը ունեցել է տուն, դատարանին ես 10 ձևի փաստերով ապացուցել եմ։ Ինչ փաստեր, էլի վկաներ եք տարել։ Վկաներ 15 հոգու երիշխավորադիր եմ տարել։ Նախցին ճյուղապետին եմ տարել։ Նախին երկրաշարժի ես կամիսի նախագահին եմ տարել։ Դրանից հետո ունեմ առանցին գրքուկը, որ փողը ստացել է կամուն։ Հա, օգնության փող։ Առանցին, հա, տների փլուզման փողը, որ պետք ճունը տվել է հատկացրել է։ Ինչ հա։ Բանջին խնդրեմ, որ գոնե օգնություն ոտուն սարքեն։ Բա մեղքը չես տրան։ Սահակյաների պես Գոգարան գյուղում բնականաշինության ծրագրից չի օգտվի 7 ընտանիք։ Համանքի ղեկավարը նրանցից 3-ին ընդհանրապես չի ներառել հերթացուցակում, մնացած 4-ին էլ չնայած ներառել է, քաղաքաշինության նախարարն է մերժել բնակարան հատկացնել։ Նրանք կառավարության սահմանած կարգի համաձայն այժմ դիմում են համայնքի ավականուն քննարկելու իրենց հարցն ու կրկին ներառելու հերթացուցակում։ Նկատենք, որ Լոռիի աղետի ստուժած 24 գյուղական բնակավայրերում նախնական տվյալներով հերթացուցակում ներառված է 1340 ընտանիք, մինչև 2013 թվականը կառավարությունը մտադիր է լուծել աղետի ստուժած անօթևանների բնակարանային հարցը։ Այ ցորեն ջան, այ ջանում էստեղ պարկած է, կազան մա էլ ատոմի բոմբից պաշտպանում։ Դե ամատու բան չի կարա։ Երևանի այգեկցու 30 հասեում գտնվող 750 քառակուսի մետր հողատարածքը կրվախնձոր է դարձել երկու հարևանների միջև։ Բաբայանների ընտանիքը պնդում է, որ դեռ 1973 թվականին ընտանիքի հայրը Սիմոն Բաբայանը համաձայնություն է տվել, որպեսզի իր բնակելի տան Բաքում հարևանը ավտոտնակ կառուցի, սակայն պայմանով, որ նրանց չի անցնելու հողի նկատմամբ սեփականության կամ տնօրինության իրավունքը։ Այժմ ստացվել է, որ հողամասը Բաբայաններինն է, հողամասի վերակառուցված ավտոտնակը հարևան Գաս Պարյանինը 756 քառակուսի մետր։ Մինչև հիմա մենք մուծում ենք այդ ամբողջ հողի փողը, որ նայք, մինչև այն շենքն էլ երևի հենց այդ հողի մեջ է։ Մենք մուծում ենք, ուրիշները օգտագործում են, եւ այս անօրինական բաները սիրուն ովա փող աշխատում, չգիտենք, ում ասում են, ասում են մենք մեր օրինականն ենք, մենք կանգնենք հիմա ԱՍ-ի, որ պետք է սեփականաշնորհեինք, գնաց դատի տվեց։ Ժամանակավոր թույլ են տվել, որ օգտագործի, բարձով ուղակի։ Երբ ձեզ պետք լինի, ես դուրս եմ գալու, չգիտես ինչ, մենք էլ հավատալով թողել ենք, փողն էլ մենք ենք վճարում հողի։ Դատավորը սիրուն վերցրեց ու հողը իրան սեփականաշնորհեց։ 70 տարի է մեր հողն է։ Մենք մուծում ենք, մենք իրան տվել ենք բարձով, բայց դատավորն ո՞վ է, որի հողը ծախի։ Իրավունք չունի դատավորը։ Մերն է, բարձով տվել ենք իրան։
ու ինքը ընդեղ գարաժ անում է։ Մենք վարչակալության մասին որևէ բան։ Դե պատասխանը ճունենք, բայց չես գոքում։ Ժամանակավորապես որ թույլատրվում գարաժ, գարաժում օգտվի ինքը։ Քանդման դեպքում ենթակա չափող հատուցմանը կամ նոր տեղի հատուցմանը երկար վախտով եք տվել վարչակալության։ Գործն անցել է դատական բոլոր ատյաներով, տարբեր են եղել դատարանների որոշումները։ Մի դեպքում մեկի, մյուս դեպքում հարևանի օգտին են որոշում կայացրել։ 5-ով դարձել են հեսա 756 քառակուսի մետր։ Հենա։ Վճիրը կայացրել է դատավորը։ Կադաստրի տված տեխնիկական եզրակացության վրա, որը իրավունք չունի։ Խնդրեմ։ Կադաստրն է թուղթ տվել, որտեղ ես թուղթ իրավունք չունեմ տալու։ Ես գնացել եմ դիմել եմ բանին, Զախարյանին եւ Բաշյանը պատասխանելա, որ կառավարության առընթեր արշավ գույքի կադաստրի պետական կոմիտեի կանոնադրության համաձայն կոմիտեին դատարանի որոշումներով փորձակնություն իրականացնելու եւ տեխնիկական եզրակացություն տրամադրելու գործառույթ վերապահված չէ։ Պատորին են այս բանի վրա վճիր կայացրել, որը իրավունք չունի կադաստրը տալու։ Սիմոն Բաբայան էսա 85 թվին մահացելա։ Գրել են 90 թվինի գնացել աշխատ գործ կամ իր հետ թույլ տվություն ա տվել, որ ինքը գարաժ կառուցի։ Մեռելը գնում ա թույլ տվություն տալու 5 տարվա։ Այդ 6 հոգով մենք ստեղ ենք ապրում։ Իսկ ձմեր այն մի սենյակի մեջ։ Բայց իրենց հողի լիարժեք տեր ու տիրական համարող Բաբայաններն ասում են, թե չեն զիջելու, թեև Անուշ Արաբկիրի շրջանի ոստիկաններից դուր է ստացել, թե ամուսնու նկատմամբ քրեական գործ են հարուցել, մեղադրում են իր հողամասում կառուցված հարևանի ավտոտնակի պատը քանդելու համար, ինչը սակայն ժխտում են Բաբայանները։ Եվ ամեն օր ոստիկանները այսօր էլի զանգել են, ամուսնուս կանչում են, որ յանի դուք եք քանդում, ոչ ամուսինս էր տունը, ոչ մեկը, ես էի։ Ինքներ մեկ էլ հատուցած պատը պետքա շարեք մեր, դեռ բաներ են ասում։